Aha, Gnatsin. Da. Saharan e. Ես շոքից ամբողջով ինտուլացել եմ, ես նույնպես, փոքրիկներս, հողաթումբը տեսնում եք, անմիջապես հետևում ջրհոր կա, այնտեղի ջուրը սառնորակ է և ավելի մաքուր, կարող եք մի լավ զովանալ, շնորհակալ ենք, գնացինք, Սահիթ, մեր քարավանը երբ պետք է շարժվի, հավանաբար կես ժամից, ճանապարհ գնալուց առաջ հարկավոր է շատ ջուր խմել պաշարելու համար, ով իմանա, քանի հարյուրավոր կիլոմետրեր պիտի կտրենք ու անցնենք այս անծայրած իրանապատով։ Պետք է նաև սնվել թրթուրներով։ Ճիշտ է, չէ՞ որ այն հնարավորություն է տալիս մոտ երկու շաբաթ դիմանալ առանց ջրի և սննդի։ Ահա, երեխաները մոտենում են։ Հա, զովացակ։ Այո, ջուրը բավականին սառն էր ու հաճելի։ Հրաշալի է։ Լավ, իսկ ինչպես եք հայտնվել այստեղ։